Խոյ։ Օրվա առաջին հատվածը ձեզ կպարգևի մտքի հստակություն եւ արագ կողմնորոշվելու ունակություն։ Դուք կկարողանաք արդյունավետորեն լուծել նույնիսկ այն խնդիրները, որոնք վերջերս բարդ կամ ծանր էին թվում։ Մտածողության ճկունությունը կօգնի ճիշտ արձագանքել տարբեր իրավիճակների, իսկ շփումների ընթացքում հեշտ կլինի հասկանալ դիմացինի դիրքորոշումը եւ ընդհանուր եզրեր գտնել։ Այս ընթացքում հնարավոր են օգտակար ծանոթություններ կամ կապեր, որոնք հետագայում կարող են կարևոր դեր խաղալ։ Օրվա երկրորդ կեսին էներգիայի մակարդակը աստիճանաբար կնվազի։ Նույնիսկ եթե ծանրաբեռնվածությունը մեծ չէ, կարող եք զգալ հոգնածություն եւ ներքին լարվածություն։ Խորհուրդ է տրվում կարևոր գործերը չհետաձգել երեկոյան ժամերի վրա եւ հնարավորության դեպքում ժամանակ հատկացնել հանգստին։ Ցուլ։ Այս օրը շփումներում կարող է առաջանալ որոշակի լարվածություն։ Ձեզ կարող է թվալ, որ շրջապատը չի նկատում ձեր ձեռքբերումները, իսկ ամենափոքր սխալները չափազանց մեծ ուշադրության են արժանանում։ Սակայն իրականում խնդիրը ավելի շատ ձեր ներքին զգայունության մեջ է։ Դուք հակված եք իրավիճակները չափազանց լուրջ ընկալել։ Փաստացի դուք միայնակ չեք։ Ձեր կողքին կան մարդիկ, որոնք պատրաստ են աջակցել եւ կանգնել ձեր թիկունքին։ Օրվա ընթացքում հնարավոր է նաեւ անձնական կյանքի ակտիվացում։ Նոր ծանոթությունը կարող է արագ վերածվել հետաքրքիր եւ դինամիկ հարաբերության։ Կարևոր է բաց մնալ զգացմունքների համար եւ չկաշկանդվել անցյալի փորձով։ Երկվորյակներ։ Առավոտյան ժամերը առավել արժեքավոր են ձեր համար։ Սա լավագույն ժամանակն է կարևոր հարցերին անդրադառնալու, փաստաթղթեր կարգավորելու կամ ռազմավարական որոշումներ կայացնելու համար։ Հենց այս հատվածում կարող են ծնվել գաղափարներ, որոնք հետագայում զգալի արդյունք կտան։ Օրվա ընթացքում հնարավոր են շահավետ առաջարկներ կամ գործարքներ, հատկապես տնից դուրս միջավայրում։ Մի բացառեք, որ որոշ իրավիճակներում օգնության կարիք կունենաք մի մարդուց, որի հետ վերջերս հարաբերությունները սառ էին։ Ճկունությունն ու փոխզիջման պատրաստակամությունը կօգնեն օգտվել հնարավորություններից։ Խեցգետին։ Օրվա հաջողությունը մեծապես կախված կլինի ձեր պատասխանատու մոտեցումից։ Եթե ուշադրությամբ եւ լրջությամբ վերաբերվեք առօրյա պարտականություններին, կկարողանաք խուսափել սխալներից ու թյուրըմբռնումներից։ Սա հարմար ժամանակ է նախկինում տրված խոստումները կատարելու եւ վստահություն ամրապնդելու համար։ Հատկապես կարևոր է պահպանել ներդաշնակ հարաբերություններ ղեկավարության եւ գործընկերների հետ։ Ձեր համբերությունն ու դիվանագիտությունը կդառնան հաջողության գլխավոր գործոնները։ Այս օրը հարաբերությունները կարող են վճռորոշ դեր խաղալ ձեր առաջընթացի մեջ։ Առյուծ։ Օրը նպաստավոր է ստեղծագործական եւ ոչ ստանդարտ նախաձեռնությունների համար։ Այնուամենայնիվ, շատ առյուծներ ստիպված կլինեն զբաղվել միապաղաղ առօրյա գործերով, ինչը կարող է առաջացնել ձանձրույթ եւ ներքին դժգոհություն։ Եթե չվերահսկեք զգացմունքները, կուտակված լարվածությունը կարող է վերածվել կոնֆլիկտների։ Կարևոր է չթափել ձեր նյարդայնությունը մտերիմների վրա եւ փորձել գտնել դրական ելք, նույնիսկ ամենասովորական իրավիճակներում։ Ինքնակառավարումը այսօր ձեր լավագույն պաշտպանն է։ Կույս։ Նույնիսկ փոքր դժվարությունների պայմաններում դուք կպահպանեք դրական տրամադրություն, ինչը կգրավի շրջապատի ուշադրությունն ու համակրանքը։ Այս օրը հարուստ կլինի շփումներով, տարբեր մարդիկ կհետաքրքրեն ձեզ եւ հետաքրքիր զրույցների պակաս չի լինի։ Այնուամենայնիվ, մինչեւ կեսօր կենտրոնանալ աշխատանքային պարտականությունների վրա դժվար կլինի։ Հնարավոր է պատահաբար տեղեկություններ ստանաք, որոնք նախատեսված չէին ձեզ համար։ Ձեր արագ ընկալունակությունն ու սովորելու կարողությունը թույլ կտան շուտով նոր գաղափարները ներկայացնել այնպես, որ դրանք հետաքրքրեն նաև ուրիշներին։ Կշեռք։ Օրը կարող է սկսվել կարևոր հանդիպումներով, որոնք պահանջում են ճշգրիտ խոսք և ճիշտ ինքնաներկայացում։ Սակայն նույնիսկ լավ նախապատրաստված լինելու դեպքում իրավիճակները կարող են պահանջել արագ իմպրովիզացիա։ Բանակցությունները միշտ չէ, որ կընթանան ըստ պլանի։ Հնարավոր են հանդիպումներ մարդկանց հետ, ովքեր անցյալում մեծ դեր են ունեցել ձեր կյանքում։ Հին հիշողությունները կարող են ուժեղ հույզեր առաջացնել, բայց պետք է ընդունել, որ ոչ բոլոր հարաբերություններն են ենթակա վերականգնման։ Սա ավելի շատ անցյալը փակելու, քան վերադարձնելու օր է։ Կարիճ։ Այսօրը լավագույնը կլինի հույսը դնել սեփական ուժերի վրա։ Այլոց խոստումներին կամ օգնությանը ապավինելը կարող է հանգեցնել հիասթափության և ժամանակի կորստի։ Խորհուրդ է տրվում սահմանափակել շփումները, հատկապես անծանոթ կամ քիչ վստահելի մարդկանց հետ։ Որոշումներ կայացնելիս առաջնորդվեք սառը հաշվարկով և առողջ բանականությամբ։ Օրվա ընթացքում կարող են առաջանալ գայթակղություններ, որոնք կշեղեն ձեր ուշադրությունը, սակայն դուք կունենաք բավարար ինքնատիրապետում դրանց դիմակայելու համար։ Աղեղնավոր։ Ձեր բաց ու դրական էներգիան այսօր կգրավի մարդկանց։ Օրը հարմար է ինչպես գործնական քննարկումների, այնպես էլ անձնական շփումների ու նոր ծանոթությունների համար։ Դուք հեշտությամբ կստեղծեք հաճելի մթնոլորտ ցանկացած միջավայրում։ Այնուամենայնիվ, կենտրոնացում պահանջող աշխատանքը կարող է դժվարություն առաջացնել, շեղվածությունը կարող է բերել մանր սխալների, իսկ իրադարձությունների ընթացքը ստիպել փոխել նախնական ծրագրերը։ Ճկունությունը կօգնի պահպանել վերահսկողությունը։ Այծեղջյուր։ Օրը պահանջում է համբերություն։ Ցանկալի է առավոտյան խուսափել կարևոր որոշումներից կամ պատասխանատու հանդիպումներից։ Չափազանց կենտրոնանալը կարող է արագ հոգնեցնել ձեզ։ Տվեք ձեզ ժամանակ, շուտով իրավիճակն ավելի պարզ կդառնա։ Ձեր յուրահատուկ մտածելակերպը և ստեղծագործական մոտեցումը կնկատվեն շրջապատի կողմից, և մարդիկ ավելի բաց ու ջերմ կլինեն ձեր հանդեպ։ Ջրհոս։ Առավոտյան կարող է զգացվել լարվածություն և անկանոնություն, հատկապես նրանց համար, ովքեր ծրագրել են կարևոր բանակցություններ։ Համաձայնության հասնելը դժվար կլինի, և ընդհանուր ռազմավարություն ձևավորելը գրեթե անհնար։ Օրվա երկրորդ կեսը զգալիորեն ավելի հանգիստ է։ Հնարավոր են հաճելի լուրեր և նոր հնարավորություններ, որոնք կխթանեն ձեր հետաքրքրությունը և կստիպեն վերանայել ծրագրերը, արդեն ավելի լավատեսական տրամադրությամբ։ Ձկներ։ Օրը ընդհանուր առմամբ հաջող ընթացք կունենա։ Դուք ներգրավված կլինեք օգտակար նախագծերի մեջ և կկայացնեք հետաքրքիր որոշումներ։ Նոր ծանոթությունները կարող են վերածվել աջակցության աղբյուրի։ Հավանական են հաջող ուղևորություններ և ֆինանսական հարցերի դրական լուծումներ։ Ոմանց համար օրը հնարավորություն կտա այցելել վաղուց ցանկալի վայրեր։ Երեկոյան ժամերը հարուստ կլինեն տպավորություններով և հաճելի զգացողություններով։ Եթե աստղերի ուղերձը համընկավ ձեր օրվա հետ, աջակցեք մեզ ձեր հավանությամբ։ Կիսվեք ձեր կարծիքով մեկնաբանություններում և բաժանորդագրվեք ալիքին, միշտ առաջինը լսելու նոր կանխատեսումները։